աշխարհի քառակի չեմպիոն, օլիմպիական խաղերի ոսկե արծաթե բրոնզե մեդալակիր, Եվրոպայի հնգակի չեմպիոն, Եվրոպական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը նախորդ գիշեր թիմի հետ վերադարձել է հայրենիք։ Աշխարհի առաջնության եզրափակիչից հետո կարելի է ասել չհասցրեցի ուրախանալ իմ հաղթանակով։ Իմացանք, թե ինչ է կատարվում մեր երկրում սահմաններում։ Այս իրավիճակում հաղթանակները մեծ նշանակություն ունեն։ Բոլորս մեր բնակավարում պետք է հայրենիքի պատիվը բարձր պահենք։ Հայրենիքի ներսում պետք է բոլորս համախմբված լինենք։ Մեր հայրենիքը մենք պետք է պահենք։ Ես իմ հաղթանակները միշտ նվիրել եմ մեր զինվորներին, իմ հայրենիքին։ Այս հաղթանակս էլ նվիրում եմ մեր բոլոր զինվորներին և այս քանի օրը հայրենիքի համար նահատակված հերոսներին, ասել է Արթուր Ալեքսանյանը։ Հայաստանի հավաքականի նախկին խաղացող Իտալիայի փոխ-չեմպիոն Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը սոցիալական ցանցերում արած հրապարակումներով հետևորդներին տեղյակ է պահել Հայաստանի դեմ Ադրբեջանի սկսած լայնածավալ ռազմական ագրեսիայի մասին։ Երկիրն այսօր ունի խնդիր, պետք է հոգեբանորեն պինդ և ուժեղ լինել, ասել է Հայաստանի չեմպիոն Երևանի Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը Սլովակիայի չեմպիոն Սլովանի դեմ կոնֆերենցիայի լիգայի երկրորդ տուրի հանդիպման նախորդին։ Եղիշե Մելիքյանը հույս է հայտնել, որ կկարողանան հաղթանակ տանել և ուրախություն պարգևել երկրպագուներին։ Թիմը անցկացրել է նախախաղային մարզում հանրապետական ստադիոնում։ Փյունիկ Սլովան հանդիպումը տեղի կունենա սեպտեմբերի 15-ին և կմեկնարկի Երևանի ժամանակով 20:45-ին։ Հայաստանի չեմպիոն Հայաստանի հավաքականի շախմատիստուհի Մարիամ Մկրտչյանը նվաճեց Ռումինիայում անցկացվող շախմատի աղջիկների միջև 18 տարեկանների աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Մարիամ Մկրտչյանը ցույց է տալիս բացառիկ արդյունք տանելով 9 անընդմեջ հաղթանակ։ 9-րդ տուրում հայ շախմատիստուհին սպիտակ ֆիգուրներով պարտության մատնեց հիմնական հետապնդող Հնդիկ Կանիշկային, որը 6.5 միավորով մնաց երկրորդ տեղում։ Առաջնության ավարտին մնացել է 2 տուր։ ԱՄՆ-ի Սենթ Լուիս քաղաքում անցկացվող շախմատի 960-ի չեմպիոն շոուդաուն մրցաշարի առաջին տուրում Հայաստանի հավաքականի նախկին առաջատար Լևոն Արոնյանը մրցեց աշխարհի 13-րդ չեմպիոն ռուսաստանցի Գարի Կասպարովի հետ և հաղթանակ տարավ 36-րդ քայլին։ Մրցաշարում կանցկացվի 9 փուլ, մրցանակային հիմնադրամը $150,000 է, հաղթողը կստանա $37,500։ Չեմպիոնների լիգայի խմբային մրցաշարում ավարտվեցին երկրորդ տուրի հանդիպումները։ Ա խմբում 1-0 հետաձգվել է շոտլանդական Գլազգո Ռենջերսի և իտալական Նապոլիի հանդիպումը Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ի հուղարկավորության արարողությունների պատճառով։ Շոտլանդիայում տեղի ունեցած խաղում 3-0 հաշվով հաղթեց Նապոլին, որը 6 միավորով խմբի առաջատարն է։ Ե խմբում Լոնդոնի Չելսին առաջին հանդիպումն անցկացրեց գլխավոր մարզիչի պաշտոնում գերմանացի Թոմաս Տուխելին փոխարինած անգլիացի Գրեհեմ Փոթերի ղեկավարությամբ։ Անգլիական թիմը ընդունեց ավստրիական Սպուրտին և բավարարվեց ոչ ոքի արդյունքով 1-1։ Խմբի մյուս խաղում ավելի վաղ Իտալիայի չեմպիոն Միլանը տանը մրցել էր Խորվաթիայի Դինամո Զագրեբի հետ և առավելության հասել 3-1 հաշվով։ Ե խմբում Միլանը 4 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը։ Ջ խմբում Անգլիայի չեմպիոն Մանչեստեր Սիթին տանը մրցեց Դորտմունդի Բորուսիայի հետ։ Կատալոնացի Խոսեփ Գվարդիոլայի գլխավորած թիմը հաղթեց 2-1 հաշվով և 6 միավորով խմբի առաջատարն է։ Ֆ խմբում Չեմպիոնների լիգայի գավաթակիր Մադրիդի Ռեալը սեփական խաղադաշտում մրցեց գերմանական ՌԲ Լայպցիգի հետ և առավելության հասավ 2-0 հաշվով։ Ավելի վաղ ուկրաինական Շախտյոր Դոնեցկը մրցել է շոտլանդական Սելտիկի հետ և բավարարվել ոչ ոքի արդյունքով 1-1։ Արքայական թիմը 6 միավորով խմբի առաջատարն է, Շախտյորն ունի 4 միավոր։ Էջ խմբում Ֆրանսիայի չեմպիոն ՊՍԺ-ն հարձակվողներ Մեսի, Մբապե և Նեյմարի գոլերի շնորհիվ 3-1 հաշվով պարտության մատնեց Մաքաբի Հայֆային և 6 միավորով առաջին տեղում է։ Թուրինի Յուվենտուսը 1-2 հաշվով պարտվեց Պորտուգալական Պորտուին, որը նույնպես ունի 6 միավոր և երկրորդ տեղում է։ Իտալական թիմը երկրորդ պարտությունը կրեց։